Ողջույն։ Ես կամավոր Գևորն եմ։ Հիշեցիք ինձ։ Ինձ 5 անգամ արդեն հարցել են։ Կամավոր Գևոր, ո՞րն է քո հաջորդ թեման։ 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 1-2-1-2։ Կամավոր Գևոր, ո՞րն է քո հաջորդ թեման։ Կամավոր Գևոր, ինձ 5.5 անգամ հարցրել են։ Կամավոր Գևոր, ո՞րն է քո հաջորդ թեման։ Մենք գիտենք, որ գիշերային ժամերին քաղաքում շատացել են գիշերային թիրթերնիկներն։ Եվ նրանք սխալ ուղու վրա են։ Ես այսօր կամացարա! Կամավոր Գևորն այսօր կգնա և կդնի նրանց ճիշտ ուղու վրա։ Կամավոր Գևոր, արծիվ։ Ինկերներս են, ինձ ընկերական կանչում են իրանց մոտ։ Արա Գևորի քլը թռի միած ծեմուշկա բեր։ Ձերը ունեք, ոտե ունեք, դուք թռեք։ Ամա հիշ ես լիր։ Համ ձեր ունենք, համ է ոտ։ Ես ձեր ուսա ծեմուշկեն։ Ինչ կես տալի, տա թափիլը։ Ես նա էշի, որ տանում եմ նրա համար, որտև դու ինձ ասիր, ուղակի Կամավոր Գևորը մաքրասերա, ինքը, կտանի, կթապի, Կամավոր Գևորը, արձիվ, գնամ է Ահա, մենք հերվում տեսնում ենք առաջին լրփուն, ով շեղվել է իր ճանապարից։ Գնանք միասին և տեսնենք, թե ինչու է տեղի ունեցել այդ շեղումը։ Բարև, հաճույք վաճառող։ Այսինքն։ Դե մի քեզ նենց Բայյանի, ոնց որ չես բանը ջոգում ինչի փրի։ Մենք գիտենք, որ դու այստեղ կանգնած ես, որովհետև վաճառում ես քո մարմինն։ Մի արա այդպիսի բաներ, մի վաճարի ինքդ քեզ, պետքա դու ասես ոչ Պրադոյի հետևից ձենիկին բդվելու։ Ասա ոչ Պրադոյի հետևը բդվելու։ Ասա ոչ, ոչ ասա Պրադոյի հետևը բդվելու։ Աղբերական ասա ոչ Պրադոյի հետևը բդվելու։ Չեղելուսո։ Ես բապա, դու ձեր ինչն ա ինքը։ Կանիկը Սարա։ Կանիկը տա։ Բան, ես վանն, ես հարցնում եի, որ համարով ստեղից գնամ Կորեայի ձոր։ Ինձ դրել էր մարմնավաճառի տեղ։ Ո՞նց Սարա։ Ոչ, ոչ, հիմա դու ում ես հավատում, ինձ, թե հազատարվակ կնոջդ։ Չպայս լուսո, չպայս լուսո, ես ինչ է, տղամարդա թող ինքնել պայի, ես ինչ շահագործում է կնոջը, ինքը պետք է պայի, զանգի մամայիդ պատմի, զանգի մամայիդ երկար պատմի, ես ինչ ավազա։ Ես արդեն մանրամասն գիտեմ, թե ինչ անհրաժարակում քնել ու որպեսզի ինձ ապահովագրեմ տարբեր տեսակի լրփուիների հետ կապից, ես ինձ շատ պինձևի կողպեքել եմ։ Ոչ մի լրփուի չի կար այլևս անել ինձ հետ բան նիտո։ Ես հիմա կգնամ իրանց մոտ, կտամ գումար և կհորդորեմ, այլևս չհորդորվեն։ Բարձ ես մահճակալ ճարթով, ես Կամավոր Գևորն եմ, լսել եք իմ մասին, եթե չէ լսեք, Կամավոր Գևոր։ Արծիվ, ես հարցում եմ քեզ, ինչ արժի մի կիլոն։ Այսինքն։ Դե ինչքան է ձեր հետ լինելու գինեն։ 10 10 Շատ լավ, նա հիմա ինչ ենք անում, ես քեզ տալիս եմ 10 անգամ ավել ու դու ես ամեն ինչը թարգում ես, այսինքն ես քեզ տալիս եմ 100 դրամ ու դու թարգում ես ես ամեն ինչը, Կամավոր Գևոր, արծիվ։ Վա, տես, 10,000 10,000 Արա դրա համար է վխտում են, արա։ Ահա, մենք տեսնում ենք այնտեղ, նա սպասում է իր հերթական ձույն, գնանք և նրան գցենք ճիշտ ուղու վրա։
Բարև ձեզ։ Արի, սենց անենք, ես քեզ տանեմ գործի, ընդունեմ նորմալ տեղ աշխատի, այս կեղտոտ զզվելի գործը մի կողմ դիր։ Ընկի առաջ, ընկի առաջ, կամոր Գևորը կլուծ է սացել, ընկի առաջ, կամոր Գևորը, արցի։ Բարև ձեզ, ինքը եղել է մարմնավաճառ կես ժամ առաջ, բայց հիմա ուզում է փոխի գործն։ Բանը, հնարավոր է այստեղ դուք ընդունես գործի իրան։ Գնա, սիքո շանսնա, գնա, ես կսպասեմ։ Հայ, ինչ եղավ։ Ցանցունեցին։ Բայց ի՞նչ փող էրա։ Իմ փողը նա։ Լավ, արի գնանք նրանք ուրդեն, կարմ քեզ գործի ընդունենք, գնա։ Ես պետք է նրանց մեջ կռիվ գցեմ, երբ որ նրանց մեջ կռիվ լինի, նրանք բաժանվեն, գցվեն եւ այլևս չեն գա։ Գնանք կռիվ գցելու։ Կամոր Գևոր, արդյոք։ Բարև ձեզ, դուք գեղեցիկ եք, իսկ դուք ոչ։ Գիտեմ, դրա համար էլ ես 10 եմ ասում, ինքը 5։ Ինքը այս մի ժամը արդեն էլ մարմնավաճառ չի ու բան է։ Ուզում եմ, որ ինքը այստեղ ընդունվի աշխատանքի, հնարավոր է։ Շատ լավ, բայց պետք է ուղեկցեմ մի հատ շեֆը նայի։ Հաթոթ նայ շեֆը, մեր գնա շեֆը նայ։ Գնա շեֆը նայ։ Գնա նայ շեֆը։ Սպասենք։ Հայ, ինչ եղավ։ Էլի չընդունեցին։ Այդ ի՞նչ փողա։ Էի փողա բայ։ Կոննա։ Հա։ Լավ, այդ գնանք ուրիշ տեղ քեզ գործի ընդունենք։ Բարև ձեզ, ինչ ես ձեզ ստիպեց, որ դառնաք մարմնավաճառուհի, ինչ էր, վայ, բարև ձեզ, ես ձեր երգերը շատ եմ սիրում, կարանք իրա ես նկարվենք, կարի եմ ասում, բան եմ ձեզ սիրում են երգեն, Հոպարջան, ինքը մարմնավաճառուհի է, ես ուզում եմ, որ ինքը աշխատի ստեղ կարա, աշխատի ձեր մոտ ստեղ։ Ես եմ պահեստում մի 20 րոպեվա գործ կա, ինչ ուզում եմ, կարգա աշխատի։ Մի՛ապահեստ, հաստատ պահեստում ուզում գործում եմ։ Ես ինչ եղավ, էլի գործի չընդունեցին, հա? Չէ, ինչ իմացար։ Դե հենա, էլի հին փողեր էտ ես հաշվում։ Լավ, դե ոչինչ մի նեղվի։ Արի գնանք ուրիշտեղ քեզ գործի ընդունենք։ Արի։ Չէ, այսօր հոգնել եմ ապտանջը։ Ո՞նց ինչ ես արել, որ հոգնել ես։ Գնա տուն հանգստացի, ոչինչ։ Հələ սպասի։ Մի հատ էս 1000 դրամը վերցրա։ Էս հին փողն է, էլի։ Առավոտից հին փողեր էտ ես հաշվում։ Գոնե մի 1000 դրամ ձեռը թազա փող ընկնի։ Գնա, էլ ավել չունեմ։ Բանա, գնա ոչինչ, այսօր է հաշվում ուտի։ Նախսեկա։ Սուտը շտված, առավոտից սողաց ծարակ հին փողան աշում։ Կամավոր Գևորը, այստեղ է հրավիրել մի ոստիկանի, ով կդնի այս մարմնավաճառների պիրսինգոտ պորտները օրենքով տեղը։ Իմ օպերատիվ տվյալներով ահա այն մեքենայի մեջ գտնում են մարմնավաճառներ, ովքեր վաճառում են ապօրինի ձևով բան։ Բան են վաճառում։ Հասկացա, ես գնամ իրենց հարցերը լուծեմ։ Շատ լավ, ոստիկանը գնաց, այժմ կլուծի, հարցեր են մարմնավաճառներին։ Բարոստիկան, լուծեցիք հարցերը։ Աբա ինչ արեցի, որ հանկարծել է սենց դեպքեր լինի, ամպեմն կզանգես։ Այսինքն ինչ պետք է իրանց ասացիք։ Գիտես, մեջս կհասկաց ընկավ, արի գնա մի հատ էլ կոնտրոլնի ասեմ գամ։ Կամոր Գևոր։ Ի
Ես մշակել եմ մեկ պլան, այժմ ես կվերցնեմ այստեղից, կտանեմ իմ տուն և այնտեղ կմիացնեմ մեկ ֆիլմ ռոմանտիկ սիրո մասին, կարճանա սիրելու և սիրվելու ցանկություն և հետ կկանգնեն քարքարոտ ճանապարից։ Բանան ենք էլի, մինչև սկսել ես մտնեմ մի հատ ցայվեմ մաքուր լինեմ էլի, ես ասում եմ մաքուր։ Նայ, ընդե, նայ, նայ, ուզիչ։ Մի ռոպե հելը, դատարկեք իմ օջախն, ես իմ օջախն ա, կամավոր Գևոր, արծիվ։ Արան Գևորի կլետ արծվի նման թռնելով գնա պիվա բեր։ Մի վարկյան հա, ես իմ կյանքն ա, ես եմ որոշում իմ կյանքում ինչ անեմ, my life, my rules. Մենաց այնցությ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 ու Ինչ ասիք?